Բարև բոլորին, բարի գալուստ վլոգ Բաթումի երրորդ օրը։ Այսօր նոր օր է, նոր արկածներ ու նոր վայրեր։ Երեկ հիանալի օր ունեցանք, իսկ այսօր պատրաստվում ենք ավելի շատ բացահայտել Բաթումին։ Չեմ ուզում շատ բան պատմել, եկեք միասին տեսնենք, թե ինչ է մեզ սպասում։ Գնացինք։ Բարի լույս բոլորին։ Այսօր արդեն երրորդ օրն է, որ մենք գտնվում ենք Բաթումիում։ Մենք այս վլոգը արդեն 3 օր է ինչ անում ենք։ Ինձ թվում է ձեզ բոլոր վլոգերը, բոլոր օրը դուր է եկել։ Մերսե նայեք, անգամ ես ահավոր հոգնած եմ արթնացել, որովհետև որ ասած վառած է սա, հոգնած եմ արթնացել, ու երեկ էլ շատ էինք հոգնել ծովում, որովհետև առավոտվա 10-ից մինչև իրիկունվա 8-ը մենք այնտեղ էինք։ Դե ինչ, մենք արդեն գնում ենք ծով, եկա ստեղ աղբը թափեմ, հիմա գնում ենք ծով։ Դե ինչ, արա գնամ ես մամայի բանին հասնեմ։ Դե ինչ, արդեն եկել ենք ստեղ, էսա լիժանկա, բան, տենց բաներ, արդեն Դե ինչ, մենք արդեն լավ լողացանք, հիմա եկել ենք ստեղ նստենք, հետո էլ մի քիչ էլ լողանանք, հետո գնանք կվադրոցիկլը քշեմ։ Դե ինչ, մենք արդեն տուն ենք գնում, ուզում էի այս կվադրոցիկլը նորից քշեի, բայց որ բենզինը քիչ էր, միանգամից պիտի գնայի կռուկ տայի ու գայի ստե կանգնեի, բայց որ լինի, արդեն ավելի շատ եմ քշելու, դրա համար իրիկուն եմ գալու։ Դե ինչ, դուրս եմ եկել, մի հատ նայեք էլ ինչքան ջուր, ուղղակի, որովհետև բան եմ արել, երբ որ դուրս եմ եկել, բան, ասես այնքան էր այդ վրես, այս կերպան, որ մոռացել էի, որ վրես է։ Ես էլ ուզում էի մտածով, ուզում էի հարմարվեի արագ, միանգամից մտա, ասես միանգամից դմփցեցի, չմփցեցի ծովի մեջ գլխով, բանով, ամեն ինչով, տենց ինչ որ բարձրացել է, ինչ որ բան գլխիս կպով, ես վախեցա, իմացա ինչ որ մեդուզա է, բան, որ ես շատ, այդ ծովում շատ մեդուզաներ կան, վախեցա, հեռու գնացի, հետո մաման ասում է, «Էս նա, էս ինչ ա, չէր երևում»։ Ես հաստատ գնամ կերպս, համար այդպես ջուր ա հիմա, ջուր էի, եթե կորեմ, ինչ որ բան լինի, եթե շատ սիրում էի, անպայման չէ, անֆորով չանեք, որտեղ հետո կարող ա վերածնվեմ, գամ ձեր մոտ։ Հիմա սա առաջին անգամ դուրս եմ եկել, ես չգիտեմ ինչքան փող ունեմ, 5, 10, 15 լարի ա ոնց որ, դեմ ինչ կա։ Չեմ ասում, ինձ փորձել են գողանալ։ Նա հանգիստ։ Չէ, չեմ գողացել, գնացել եմ երկու հատ հացին վերցրել, չգիտեմ, խաբել ա, չի խաբել, ոչ մի բան չհասկացա։ Չգիտեմ, կարող խաբել ա, ինձ ինչ-որ կոպեկներ ա տվել։ Ստեղ ցույց տամ ինչ վիճակ ա, մտնեք ինչ սիրուն ա։ Դե ինչ, մենք դուրս ենք եկել այսպես լուքով, տապիչկաներով, բանով, խոսքով, գնում ենք հիմա ծով, ծով չենք լողանում էլի, ուղղակի այդ ծովի մոտով, օ, յորը շուն ա եղել ա։ Ծովի մոտով համ քայլել ենք, համ կվադրոցիկլ այնտեղ էլի քշեմ կրկին, հետո գնանք քաղաք, այնտեղ արձաններ բաներ ենք։ Մի հատ խնդրում նայեք, ասենք գնամ մի հատ կվադրոցիկլ նկատի չէ, քշենք, հետո մի քիչ քայլենք։ Այս սենց եկել եմ քարին, նստել եմ։ Մենակ ստեղ ասեմ ինչն ա մեզ խանգարում, այն հետևի անճաշակ երգը։ Եկել ենք ցենտրա, մի հատ նայեք ինչ։ Շատ սիրուն են, ինձ ահավոր դուր ա գալիս ամեն ինչը, ձեներ, երգեր, չգիտեմ, աշխուժ ա սենց։ Մի հատ խնդրեմ, նայեք, բարձր ենք շրջավազում, ես բարձրից ահավոր վախեցող եմ։ Մի հատ նայեք, ինչքան եմ բարձրացել։ Կայնած, ես կայնած եմ, ես թվում ա ես եմ ուզում ընկնեմ, բայց ակացիա էս պոլը, էս գետերը կամաց ֆռում ա սենց։ Ոնց զարմացել ենք, որովհետև մենք պատկերացնում ենք, այ մեծ է, շատ մեծ է, բայց ասես փոքր արձաններ ա, նայեք մի հատ, շատ փոքր է, ռեկլամներին вообще մի հատ չհավատաք, ռեկլամներում շատ մեծ է երևում։ Ահա որ սոված ենք, սենց անցնում ենք, մի քիչ խորովածի հոտը սենց եկավ, քթներիս ընկավ, դե պատկերացրեք սոված մարդը, ով կեսօրին է հաց կերել, սենց քթին այդ բանը էլի խորովածի, ինչ, սենց ուզի սաղ գնա ուտի, բայց վատը այնա որ խոզի չկա, մենակ հավի ա ու արի ա։ Անգամ տեսանք մարդիկ են խորովում ու նայեք ինչ մի համբուրություն է։ Հոտից արդեն ես չէի ուզում ուտել, որտեղ խոզի չի, բայց հոտից ես չէի կարող դիմանալ։ Պլյուս McDonald's-ը որոշել ենք մի քիչ հետո գնանք, ուրիշ օր գնանք, вообще ասենց ուզեցի ուտեմ։ Մենք մի հատ առաջին կծը փորձենք, մի հատ այնք լավն է։ Է, լավն է։ Եկել ենք խանութ, ստեղ առևտուր անենք ու երևի հենց ստեղ էլ ավարտեմ իմ վլոգը։ Վաղը չորրորդ օրն ա, քանի գնում աս նորից չանում ա, դե լավ այլեք։ Այսքան էր Բաթումի երրորդ օրը։ Հուսով եմ ձեզ դուր եկավ այս վլոգը։ Եթե հավանեցիք, անպայման սեղմեք լայք, բաժանորդագրվեք ալիքին ու մեկնաբանություններում գրեք, թե այսօրվա որ պահն էր ամենաշատը հավանել։ Շնորհակալություն, որ մինչև վերջ դիտեցիք, իսկ մենք դեռ շարունակելու ենք մեր ճանապարհորդությունը։ Կտեսնվենք հաջորդ վլոգում։ Ցտեսություն։